Ես ուզում եմ առանձնանալ Երևանից, երեք այս ամբիոնում տեղի ունեցած խոսակցություններին, եզրույցներին, օգտագործված բառամթերքին եւ հետո նաեւ մամուլում շարունակվող երևույթներին. Արշավ է սկսվել Հայաստանի Հանրապետության կողմից Թուրքիայի հետ բանակցելու մեր ներկայացուցիչի դեմ, պարոն Ռուբինյանի դեմ, եւ սա արշավ է ոչ թե քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամ Ռուբեն Ռուբինյանի, ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանի, այլ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչի դեմ, ասել է թե Հայաստանի Հանրապետության դեմ։ Ում է ձեռք տալիս արշավ սկսել Հայաստանի Հանրապետության դեմ։ Էլում, բացի թուրքական ազդեցության գործակալներից կամ այլ օտարերկրյա ազդեցությունների գործակալներից, ում է ձեռք տալիս, օրինակ, պատերազմի օրերին ամեն ինչ անել, որպեսզի տանկերը շրջվեն դեպի Երևան։ Էլում, բացի ադրբեջանական կամ թուրքական ազդեցության գործակալներից, ում է ձեռք տալիս պատերազմից հետո իրենց հետ փոխկապակցված մարդկանց ներկայությամբ ավիրել պետական կառույցները, շենքերը եւ այլն։ Էլում, բացի թուրքական կամ ադրբեջանական ազդեցության գործակալներից, ում է ձեռք տալիս Գենշտաբի զինվորականներին հանել պետության դեմ։ Էլում, բացի թուրքական ազդեցության գործակալներից, ում է ձեռք տալիս կասկածի տակ դնել ժողովրդավարությունը եւ այլն եւ այլն։ Էլում, բացի Հայաստանի շահերի դեմ գործող օտարերկրյա ազդեցության գործակալներից, եւ վերջապես կրկին, ում է ձեռք տալիս ամեն ինչ անել վարկաբեկելու Ռուբեն Ռուբինյանին, ասել է թե Հայաստանի Հանրապետության ներկայացուցչին Թուրքիայի հետ նոր սկսվող բանակցություններում եւ կարգավորման այս գործընթացում, ելում բացի օտարերկրյա ազդեցության գործակալներից։ Եվ ուրեմն ես հարց ունեմ, հարգելի գործընկերներ, կարողա դուք օտարերկրյա ազդեցության գործակալներ եք, այս հարցը վերցրեք եւ պատասխանեք այս հարցին, եւ հիմնավոր, որովհետեւ ըստ էության ես հիմնավորեցի եմ մեր հայրենակիցների համար, էլ շատ հիմնավոր են այն կասկածները, որոնք կան իմ մոտ, կան իմ գործընկերների մոտ եւ կան մեր բնակության մեծամասնության մոտ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։